Աննախադեպ։ Աննախադեպ են իշխանականները որակում եկող տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը։ 2023 թվականի պետական բյուջեն իր ծավալներով Հայաստանի պատմության մեջ ամենամեծ պետական բյուջեն է, ծախսային մասը մոտ 2.6 տրիլիոն դրամ կամ ավելի քան 6.5 միլիարդ դոլար։ Աննախադեպ, ըստ ընդդիմության կբարձրանան վարչապետի ու նախարարների աշխատավարձերը։ Հայաստան խմբակցության տնտեսագետ պատգամավոր Թադևոս Ավետիսյանը հաշվել է, նախարարը, որ արդեն ստանում է 1.5 միլիոն դրամ աշխատավարձ, հաջորդ տարվանից 142.000 դրամ ավելի կտանի տուն։ Վարչապետի աշխատավարձը 200.000 դրամով կավելանա։ Իսկ աշխատող աղքատի աշխատավարձը բարձրացնել 7.000 դրամով։ Աշխատող աղքատ է անվանում ընդդիմադիր պատգամավորը նրանց, ովքեր նվազագույն աշխատավարձ են ստանում։ Վստահ է, որ լրացուցիչ 7.000 դրամը այդ մարդկանց կյանքում հարց չի լուծի, քանի որ գնաճը ահագնանում է։ Նախորդ տարվա հոկտեմբերի համեմատ հացը թանկացել է մոտ 20%, մակարոնեղենը 33%։ Իշխանության ասած, տնտեսական բումի պայմաններում աղքատությունը աճում է ու կշարունակի աճել, երբ նվազագույն աշխատավարձը 75.000 դրամ դառնա։ Եթե այս գնաճի տեմպերը շարունակվեն, 85.000 դրամ կդառնա նվազագույն սպառողական զամբյուղը 1 անձի 1 ամսվա, հաջորդ տարվա մինչև կեսերը, լավ, գուցե մինչև ավարտը։ Այսինքն մենք խոսում ենք բացարձակ թվերի մասին, բայց դրանք ոչինչ չեն ասում։ Ըստ ընդդիմության 2023-ի պետական բյուջեն իրատեսական չէ։ Իշխանության ամբողջ հույսը ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում գրանցված 14% տնտեսական ակտիվությունն է, իսկ այդ ակտիվությունը մի քանի ամսից կարող է չլինել։ Հողային պատրանք, այսպես է ընդդիմությունը որակում հաջորդ տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը։ Հայաստան խմբակցությունը հայտարարել է դեմ է քվյարկելու 2023 թվականի պետական բյուջեի նախագծի վերաբերյալ պատգամավորները առաջարկներ անելու համար ընդամենը 4 օր ունեն։ Այն քվյարկության կդրվի խորհրդարանում հաջորդ շաբաթ։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Իրինա Գևորքյան, Հայլուր։